Avanduichneri vera kangnumu norovi nerkayatsum, aysor kayatsats gortsarki hamadzayn, Frantsiakan Brasserie International Holding kazmakerputyuna, Multigroup koncernin e vajarum Kotayk garejeri gortsaran sahmanapak patasxanatvutyan bnkerutyan, bazhnetomseri 100%-anots phathete. Ֆրանսիական կողմի ներկայացուցիչ Ժան-Պոլ Լանֆրանկինի գնահատմամբ այս գործարքի շնորհիվ նոր շունչ է հաղորդվելու Կոտայք գարեջրի գործարանի գործունեությանը։ Արդեն 12 տարի համագործակցում եմ Գագիկ Ծառուկյանի հետ եւ վստահաբար կարող եմ ասել, որ 2005 թվականից, երբ պարոն Ծառուկյանը դադարեց լինել գործարանի բաժնետեր, մեր արդյունքները կտրուկ նվազեցին։ Թեպետ այս ժամանակահատվածում պարոն Ծառուկյանը մեզ մշտապես աջակցել է իր խորհուրդներով, բայց իրավիճակը շտկելու համար մենք ինքներս խնդրել ենք պարոն Ծառուկյանին եւ Multigroup կոնցերնին վերստին ստանձնել այս գործարանի սեփականատիրոջ իրավունքները։ Համոզված եմ, որ աշխատանքն այսուհետ շատ ավելի լավ է կազմակերպվելու եւ առաջիկայում դրական տեղաշարժ է նկատվելու։ Այս գործարանը մեր երեխան է, որն այսօր երկրորդ ծնունդն է ստանում։ Et il va bien le faire grandir ce bébé. Multigroup կոնցերնի հիմնադիր նախագահ Գագիկ Ծառուկյանի գնահատմամբ այսպիսով փորձ է արվում վերականգնել գարեջրագործության լավագույն ավանդույթները, որոնք թեպետ ժամանակի ընթացքում հետընթաց են ապրել, սակայն այսօր նոր թափ ու լիցք են ստանում։ Կոտայքը դա ինձ հարազատ է, որ իր հնչողությամբ, իր ամեն ինչով ու կարճ ժամանակահատվածում իհարկե մեր քաղաքացիները, հայրենակիցները կզգան որակը, համը, տեսքը, այնպես որ մենք միշտ ասում ենք, պետք է վերադարձնենք հինը։ Մենք հինը վերադարձրել ենք ավելի լավ, ավելի գեղեցիկ, ավելի համեղ, եւ ինչ որ մեր բոլոր այն միջոցառումները, ինչ որ միշտ կատարել ենք, մեր ժողովրդի հետ, հանրությանը, դա միշտ հինը կրկնել ենք ավելի ճոխ, ավելի գեղեցիկ, ավելի համեղ։ Արվելու է հնարավոր ամեն բան՝ սեղմ ժամկետներում նորովի ներկայանալու եւ հայրենական գարեջրագործության առաջատարի տիտղոսը վերականգնելու համար, ամփոփում է Գագիկ Ծառուկյանը։